Այն երիտասարդները, որոնք ազնվորեն հավատում են այն մտքին, որ դուրս են եկել փողոց, պայքարում են, թե Ռոբն ու Սերժիկը, որ եկան Արցախն ու Հայաստանը փրկելու են, այդ երիտասարդների ծնողները լուրջ սխալ են թույլ տվել, որ չեն կարողացել բացատրել, թե ովքեր են այդ մարդիկ։ Նույնիսկ ուղեղումս չի տեղավորվում այն փաստը, որ ծնողներ կան, իրենց մատխաշ աղջիկներին ու տղաներին չեն բացատրում, թե իրենց կողքի քայլող նախկին երիտասարդը, այն նույն բեսպրեդել բռնաբար թափթփուկներն են, որոնք փչացրել են բազմաթիվ մատխաշ աղջիկների ու տղաների կյանքեր։ Իսկ վերջին փաստը նա է, որ հենց այդ նույն վայրում, որտեղ ձեր մատխաշ բալեկն են, նարկոտիկի գերդոզավորումից մահանում է մի երիտասարդ։ Էլ չեմ ասում, թե այդ երկլխանի վիշապը ինչպես է խեղել մի ամբողջ պետության ու նրա ժողովրդի ապագան։ Սիրելի ծնողներ, ձեր մոլորված երեխաներին հեռու պահեք այս ամենից։ Արսեն Ավաքյան։ Կլան հերացիր Արցախ և պայքարիր հանուն Արցախի Արցախում։ Տարքո հետևից Հայաստանում գտնվող բոլոր արցախցիներին, մենք էլ մեր հերթին կօգնենք ձեզ աշխարհսփյուր հայերով ազատագրել Արցախը թուրքի ճիրաններից։ Մի խանգարեք բնականոն կյանքին, աշխատավորին և մի գայթակղեք մի քանի գրոշներով ուսանողներին։ Արցվիկների կեղտոտ անկանոն շուրջ պարերը ոչինչ չեն փոխելու, հասկացեք։ Նախկինում առաջին արցախյան հաղթանակը մի վերագրեք ձեզ։ Այդ հաղթանակի համար շնորհակալ ենք ամբողջ հայ ժողովրդին, Սպարապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ և մնացած բոլոր խիզախ մարտիկների սխրագործությունների հետևանքների շնորհիվ։ Դուք ձեր ղեկավարության տարիների ընթացքում Արցախը որպես սուբյեկտ դուրս թողեցիք բանակցություններից։ Հիշեք, ձեր տված ռուսաստանյան մի շարք լրատվականներին տված հարցազրույցների ժամանակ մի շեշտել եք, որ մենք հետ ենք վերադարձնելու Ադրբեջանին իրենցից վերցրած շրջանները։ Պատերազմը նոր սկսած, ձեզ ենթարկած անձինք զինվորներին ագիտացիա էին անում, թե հողերը վաճառված են, թողեք դիրքերը։ Եթե դա այդպես չէր, ձեր միլիոն ու միլիարդատերերով զենք գնեիք և պատերազմեիք հանուն Արցախի։ Դժբախտաբար այսօր շատերն են տարվում նոր պաշտոների ձեռքբերմանը, ինքնահաստատվում հայրենասերի անվան տակ հարստանալու միջոց հայթայթելու։ Այս կեղտոտ խաժամուժին միանում են արվեստի և գիտության գործիչները, մոռանալով, թե ինչի համար և ում համար է պետք պայքարել։ Ձերից կաչքով տեսնում եք, որ վրընդվում եք ամեն տեղից, ժողովրդը չի հետևում ձեզ, այլ որոշները, ովքեր շահից ելնելով են մասնակցում ձեր ստեղծած անկարգություններին։ Հայոհյում, բռնանում, սպառնում նրանց, ովքեր չեն հետևում ձեզ։ Քոչվորական վրանները ֆրանսիական հրապարակում ավելի ու ավելի են զայրացնում անկաշար հայրենասեր և հպարտ հայ ժողովրդին։ Շատ լավ գիտակցում եք, որ օր-օրի հալվում եք։ Ձեր շարժման ղեկավարները վաղուց մերժված անձիկ են, որոնք իրենց ղեկավարման ողջ տարիների ընթացքում զբաղված են եղել թալանով, այսօր նրանց հետևից գնալով օգնում եք նրանց գողունի պահպանմանը։ Ուշքի եկեք։ Անահիտ Վարդանյան։ Սուրբ Զատիկի օրը Վանեցյան ազատության հրապարակ եկավ և հայտարարեց, որ տուն գնալ չկա, որ Արցախը վտանգված է, որ պայքարելու է մինչև Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այլապես մանդատը վայր կդնի և ազգային ժողով գնալու իմաստ չկա, անելիք չունի այնտեղ։ Նմանատիպ հայտարարություն արեցին այլ նախկին և ներկա պաշտոնյաներ։ Նրանց ամպագորգոր հայտարարություններից ոգևորված իբր 44-օրյա պատերազմի երկու մասնակից հացադուլ հայտարարեցին։ Մի ծնող էլ, մինչև կոկորդը մեդալներով զարդարված, հայտարարեց, որ կինքնահրկի զվի, եթե Նիկոլը մինչև մայիսի 8-ը հրաժարական չտա։ Մայիս 1-ից Ֆրանսիայի հրապարակը դարավ բազմաթիվ փրկիչների և հայրենասերների ամպագորգոր հայտարարությունների թատերաբեմ։ Տեղի փրկիչներին միացան բրենդային փրկիչներ, ինչպես Արցախից, այնպես էլ Սփյուռքից։ Գորացին, սպառնացին, վիրավորեցին, հարցակվեցին, փակեցին, պարկեցին, մեռան, երգեցին, պարեցին, արտասանեցին, լացեցին ու ինչ։ Ոնց որ ոչ մեկին ոչ մեռած, ոչ սովամա եղած, ոչ ինքնահրկիզված, ոչ աշխատանքից հեռացած, ոչ էլ մանդատները վայր դրած չտեսանք։ Այստեղ է, որ ուզում եմ ասել, այ ֆուֆլոներ, ձեր տված խոսքի տերը մինչև վերջ չէ կարողանում լինել ու կեսից թռնում եք, դուք մի ամբողջ ժողովրդի տեր ոնց եք լինելու։ Երեխա ժամանակ ձեր նմաններին բակում չմոյ էինք ասում ու ոչ մի խաղերում չէինք խաղացնում, որովհետև ամենապատասխանատու պահին թռնում էին։ Քրիստինա Վարդանյան։ Կարճ ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական գզվրտոցի հիմնական պատճառներն ու դրանք առաջ մղողների նպատակները։ Նպատակները երկուսն են. Մի խմբի նպատակը անկախ ինքնիշխան պետություն ունենալն է, մյուս խմբի նպատակը մտնել Ռուսաստանի կազմի մեջ։
Այդ իսկ պատճառով այս պայքարում քաղաքական դաշտը բաժանվել է երկու հիմնական թևերի։ Հարյուրավոր հոդվածներ են գրվել այս նպատակների շուրջ եւ ժողովրդի մեծամասնությունը քչից շատից հասկանալով կողնորոշվել եւ որոշել է պայքարել իր անկախության եւ ինքնիշխանության ամրապնդելու նպատակը իրագործողների շուրջ։ Սակայն մեկ անգամ եւս մեր համար կարճ մի երկու օրինակների վրա ցույց տանք, թե որ նպատակն է ավելի ճիշտ մեր համար։ Մենք 1000 տարուց ավել անկախ պետականություն չենք ունեցել։ Իրոք, չնայած նրան, որ 1000 անգամ բացատրվել է, որ պետականությունը ցանկացած ազգի համար բարձրագույն արժեք է, կրկին կան մարդիկ, որոնք մտածում են, որ եթե մտնենք գերտերության կազմի մեջ, ապա կապրենք խաղաղ եւ անվտանգ պայմաններում, որը որ մեծ մոլորություն է։ Եթե ուշադիր հետևենք բոլոր կասրությունների պատերազմական դրվագներն ու պատմությունները, ապա ամենտեղ կարմիր թելի նման անցնում է այն իրողությունը, որը միշտ այդ պատերազմներում ամենաշատ զոհողությունը արել են ազգային փոքրամասնությունները։ Տեսեք, եթե մենք 44 օրյա պատերազմի ժամանակ 4000 զոհ տվեցինք հանուն մեր պետականության, ապա այսօր, եթե լինեինք Ռուսաստանի կազմում, ապա ամենաքիչ է երկու անգամ ավելի զոհ կունենայինք ռուս-ուկրաինական պատերազմում։ Ուղղակի տարբերությունը նրանում է, որ մեր պատերազմի դեպքում մենք ինքներս ենք մեր կամքով որոշել եւ կրվել, ապա մյուս դեպքում մեզ չեն էլ հարցնելու՝ ուզում եք կրվել, թե ոչ։ Դրա վառապացույցը ամենավերջին մեզ պատերազմը։ Երկրորդ համաշխարհայինի ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է 1.365.000 բնակչություն, որից պատերազմ են տարել 600.000 մարդ, այսինքն բոլոր տղամարդկանց, բացի երեխաներից ու ծերերից։ Դա բնակչության համար 40%-ն է, եւ նույնը, որ եթե այսօր 44 օրյա պատերազմի ժամանակ կռվեին մոտավորապես 1 միլիոն մարդ։ Սա է հարաբերակցությունը, եւ Օսմանյան կասրության ժամանակները հիշենք, ովքեր էին Օսմանյան կասրության ամենամարտունակ զորախմբերը։ Դրանք ենիչերներն էին, իսկ ովքեր էին ենիչերները, դրանք ազգային փոքրամասնություններին պատկանող մարդկանց երեխաներն էին, որոնց փոքր հասակից խլում էին ծնողներից, հետագայում զինվորական դարձնելու նպատակով։ Տեսեք, ինչքան շատ չեչեններ են մասնակցում այս պատերազմում։ Ինչու՞, կասրությունը լուծում է երկու հարց. առաջինը, որ պատերազմ գնացողների քանակի հարցն է լուծում, երկրորդ, որ չեչե ժողովրդի ողնաշարն է ջարդում, եւ այս պատերազմից հետո քիչը 20 տարի պետք կլինի, որ նորից վերականգնվի տվյալ ազգի ողնաշարը, իսկ Աղվանստանում որքան հայ է կռվել եւ քանիսն են սողվել։ Եվ վերջում վարչապետ Ամբիոնից շատ հասկանալի եւ ուղիղ ասաց, որ մենք թույլ չենք տալու, որ մեր ազգին օգտագործեն որպես մատաղացու գար։ Սրանից էլ պարզ էլ ինչպես ասվի, որ մեկը միշտ փակվի այս հարցը։ Շող Մովսիսյան։